Գյուրջան Կասկադ 60 ամիս փուլային վճարում բազմաթիվ առավելություններ։ Հարգելի նախագահող, հարգելի գործընկերներ, ընկերներ, նաև մեր հայրենակիցները, ովքեր դրսում են անմիջականորեն հիմա Բաղրամյան պողոտայի վրա կամ հետևում են, կհետևեն հեռակարգով։ Ուրեմն անդրադառնալ նորից ինչ է արվել, ինչքան է արվել եւ այլն, անկեղծ ասած, երևի թե իմաստ չկա, առավել եւս այս փոքր ժամանակահատվածի մեջ, սրա մասին խոսել ենք տարիներ, սկսել ենք խոսել հենց մեկնարկի վրա 18 թվականի մայիս 1-ին, մայիս 8-ին դեռ, երբ որ կար, կուզեք անվանեք նաիվություն, այնքան նաիվություն, որ թվում էր, որ նպատակները բարի են, ուղղակի ինչ-որ բաներ չեն պատկերացնում։ Նաև հուշվում էր, թե մենք ուր ենք գնում, այսինքն աշխարհաքաղաքական բախում ստեղծելու, Հայաստանում աշխարհաքաղաքական բախում ստեղծելու ծիրերը երևում էին դեռ այն ժամանակ։ Ինչն է ամենացավալին։ Շատ բաներ կանխատեսված լինելով հանդերձ, մենք չենք կարողացել դրա դիմացն առնել։ Չենք կարողացել այդ process-ը կանգնեցնել։ Ես ուզում եմ շատ անկեղծ լինենք, նաև թե իրար հետ, թե մեր հանրության հետ։ Մենք չենք կարողացել մեր հանրությանը ներկայացնել, մատուցել այդ ամենը այն ձևով, որ նա իրոք այդ վտանգը զգա ու պատրաստ լինի կանխելու։ Չի ստացվել մեր մոտ։ Հիմա խնդիր կա, առաջի երթին խնդիր կա նաև հասկանալու, պատկերացնելու, լավ է, որ չի ստացվել։ Այդ չստացվելու մեջ երբեք կողմնակիցը չեմ մեր հանրությանը, մեր ժողովրդին մեղադրելու, հասկանալու խնդիր կա այդ չստացվելու մեջ, որտեղ է խնդիրը։ Ինչը այն չենք անում, որ չի ստացվում։ Պարզագույն օրինակ եմ ձեզ բերում։ Հիմա ասում եք, որ պահին Ղարաբաղի էջը փակեցիք, Սյունիքի էջ եք բացում, առաջի հայացքից հիմնավորելը դրա որևէ խնդիր չունի, թե այս իշխանության ձեռագրով, թե անցած այս տարիների փորձով, թե գործելավոճով, թե ավելի լայն իմաստով, հաշվի առնելով ընդհանրապես աշխարհաքաղաքական եւ տարածաշրջանային զարգացումները։ Բայց հանրությունը այսքանը տեսած լինելով դրան վերաբերում է, չեմ ուզում ասել անտարբեր, բայց ինչ որտեղ միգուցե մատերի արանքով չենք կարողանում դա հասցնել։ Այդ չկարողանալու մեջ խնդիր ունենք մեր խնդրը հասկանալու, թե յուրաքանչյուրս որպես մարդ քաղաքացի, թե քաղաքական ուժերը առավել եւս։ Եվ ես ուզում եմ ավելի շատ մենք հիմա անդրադառնանք հաջորդիվ քայլերին։ Շնորհակալություն շատ նախաձեռնած այս միջոցառման համար, գործընթացի համար, շնորհակալություն, որ իմ կարծիքով բավականին ուշացած, բայց միևնույնն է, եկել ենք այս կետին հասել ենք, բայց այստեղ կա խնդիր, ոնց է սա շարունակվում։ Ինչ հիմնական ուղենիշներ են դրվում այս գործընթացը շարունակելու համար։ Տեսեք, ես շատ ցավով եմ ուզում արձանագրել, նայեք, ուրեմն այսօր տեղի ունենում հենց մեկնարկի վրա կարևոր իրադարձություն, թողենք ուշացած, թողենք շատ ուշացած, որ Հայաստան դաշինքը միավորում է այս ստորագրությունները արդեն առանց տարաբնույթ մեկնաբանային հնարավորությունների եւ այլը, հիմա պարզվում է արդեն ԶԼՄ-ներում գնում է դրա հետ կապված բավականին բացասական ելևէջներ, էլեմենտներ եւ այլը։ Հիմա նայեք, եթե մեր այսօր հիմնական ընդդիմադիր ուժերը, որոնք պարլամենտում են եւ որոնք այս գործընթացը հիմա արդեն անվանեն միասնական պիտի տանեն։ Լավ է, հանրությունը, մեր հանրությունը, մենք բոլորս պետք է տեսնի, չէ, որ սա համակարգված է, սա իրոք միասին է, ոչ թե սա ինչ-որ պահում մտքում մի բան պահած է, տակից մի բան արվող է։ Լավ, եթե ժողովուրդը դա չզգա, մենք ոնց ենք մեզ պատկերացնում, որ այդ ժողովուրդը պետք է այս process-ին տեր կանգնի, թեև լինի, թիկունքը լինի, դուրս գա մյուս կարևորագույն էլեմենտը ապահովելու իդեմս քաղաքական ճնշման։ Ես ուզում եմ ուղղակի չգիտեմ ինչ ձև ասեմ, խնդրանքով դիմել մեր երկու խորհրդարանական ուժերին։ Ուրեմն եկեք ամեն մեկը ձեր կողմնակիցների հետ, ձեր հետ աշխատող մեդիաների հետ բերեք մի հատ նենց կոորդինացրեք աշխատանքը,
որ լավ ինչ-որ ժամանակահատված բոլորը մի մեխին խփեն, որ հանրությունն էլ զգա, որ հայրենիքը բոլորը սիրում ենք ավելի շատ, քան չենք սիրում իրար։ Եթե մենք այս մեսիջը ժողովրդին չենք հասցնում, մենք նրանից բան ակնկալելու բարոյական իրավունք չունենք, ուղղակի չունենք։ Եթե դա կհասցնենք, արդյունքները առավել քան վստահ եմ, իրանց երկար սպասել չեն տա, իրոք չեն տա։ Երկրորդ ամենաէական խնդիրը, ես չեմ ուզում, որ մենք, այստեղ գտնվողներս, այս պրոցեսին անհամբեր սպասողները մեր հանրության ոչ փոքր հատված իդեպ, ես չեմ ուզում, որ մենք տրամադրվենք բարոյական հաղթանակի։ Ես ուզում եմ, որ մենք տրամադրվենք իրական հաղթանակի և սկսենք նախագծել ու գծագրել այդ իրական հաղթանակի գործողությունների ծրագիրը։ Ինքը չի գալու օդից ընկնի գլխներիս, չի գալու։ Այսօր կարևոր քայլ է, շատ, բավարար է, ոչ։ Անհրաժեշտ է, բայց բավարար չի։ Մենք պիտի կարողանանք տակ այդ բավարարի ամբողջ համակարգը այնպես լցնել, որ անգամ բառերով չասվի, բոլորի համար լինի տեսանելի, որ սա միտված չի բարոյական հաղթանակի։ Սա միտված է իրական և ամբողջական հաղթանակի։ Կա սրա հետ կապված անելիքներ, բնականաբար կա։ Եվ այս տեսակետից և այս իմաստով ես ուզում եմ մեր նախագահողին էլ խնդրել, պատիվ ունեմ ուրեմն ֆրակցիայի մեր գործընկերներին, ընկերներին էլ խնդրել, քանի որ խոսվեց, որ ազգային ճակատ ձևավորելու գործընթաց է գնալու, մի քանի ոչ շատ մանրամասնող ստիպված նաև ժամանակից բխող ուղղակի առաջարկներ փորձեմ հնչեցնել։ Շտապեք ճանապարհային քարտեզով։ Շտապեք, որ հանրությունն զգա, որ պրոցեսը միս ու արյուն է ստանում։ Եթե սա գնաց ինչ-որ անհասկանալի հեռուներ, այսօրվա ամեն ինչը կլինի մի հատ ուղղակի action, գուցե շատ գեղեցիկ ու լավ, բայց իր հետևից իր կապիտալիզացիան չբերող։ Շտապեք ունենալու այդ ճանապարհային քարտեզը։ Այդ ճանապարհային քարտեզի մեջ կարևորագույն հանգամանք դուրս գալ այդ տեխնացուների, արդեն իսկ տեխնացուի անձնավորված էլեմենտից եւ հանրությանը ներկայացնել համատեղ ու միասնական ձեր գործընկերների հետ, մեր բոլորի հետ, ովքեր այս արդյունքը ուզում են։ Մի շատ կարևոր պատկեր չալարել, եթե պետքա տուն, որ շատ լուրջ հարգանքի է արժանի մարդը ու մարդիկ, ովքեր երկրի այսօրվա իրավիճակում նաև աչքի առաջ ունենալով, որ այդ պայմանական ասած իշխանության ստանձնումը հաջողելու պարագայում ամիսների կյանք ունի, իրենց անունը կապեն դրան ու այդ պատասխանատվությունը ստանձնեն։ Բացատրեք, թող մեր հանրությունը հասկանա, բացատրենք, որ մեր հանրությունը հասկանա, որ սա արդեն այդ աթոռակռվի, իշխանության կռվի տրամաբանությունից դուրս է։ Մի երբեք մտածեք, որ դա բոլորը պատկերացնում ու հասկանում են։ Ստեղծեք ու հրապարակեք այն մեխանիզմը, որը հանրության համար պիտի տեսանելի լինի և հնարավորինս երաշխավորի ժամանակավորից ընտրության անցնելու չարաշահումների բացառումը և քաղաքական որոշակի դիվիդենտների ստանալու փորձերը տարբեր ուժերի կողմից։ Մշակեք, ներկայացրեք, ինչով կարողանում ենք, ոնց օգնենք։ Երրորդ շատ կարևոր հանգամանք, որ կարծում եմ պետք է հաշվի առնել։ Տվեք հնարավորություն հանրությանը պրոցեսին մասնակից իրեն զգալու, որ հասարակությունը այս պրոցեսին իրան մասնակիցը զգա։ Ունենալու ենք ժամանակավոր կառավարության կարիքը լավագույն արհեստավարժ մասնագետներով։ Տվեք հանրությանը հնարավորություն, թող իր վստահելի մասնագետներին արձագանք տա, ձայն տա, որևէ ուղղակի կամ անուղղակի մեթոդով, մեթոդները քիչ չեն։ Եվ դրանով զգա իր ներգրավվածությունը ամբողջ պրոցեսին։ Շատ կարևոր հանգամանք։ Առաջնահերթ քայլերի գործողությունների ծրագիրը փորձեք հանրությանը ներկայացնել։ Այսինքն այս ճանապարհային քարտեզը իր հիմնական էլեմենտներով
Եթե արկա չեղավ, նորից եմ կրկնում, այսօր հավաքվելու մասին էլ կհիշենք, որպես մի հատ ինչ-որ օր հավաքվեցինք, ինչ արեցինք, և ինչ իր հետ բերեց, և վերջի դիտարկումը։ Երկիրը այս տարիների ընթացքում պայքարի ներքաղաքականին է խոսքը վերաբերում, իսկ ես ընդհանուր առմամբ ես դրան հակված էլ չեմ ներքաղաքական ասել, որտեղ ինքը իրականում ազգային ազատագրական պայքար է։ Այդ ազգային ազատագրական պայքարի տարբեր փուլերով է անցել, տարբեր դերակատարներով, տարբեր կազմակերպիչներով, նույն դերակատարներից սրբազան պայքարի պրոցեսը առաջ մղող դերակատարը, այդ պատասխանատվությունը իր վրա վերցրած մարդը, նույն Բագրատ Սրբազանը, նույն հարակից բավական գործընկերներ այդ պայքարից, այսօր ուղղակիորեն բանտարկված են։ Բայց այստեղ կա խնդիր, ուրեմն բոլոր այն շարժումները, քաղաքական հոսանքները, որոնք այսօր սկսել են պատրաստվել ընտրությունների, անգամ ամսատվեր են հնչեցնում, քանի օր ամնաց է, ինչ ամնաց է եւ այլը, ես շատ ուզում եմ, չեմ բացառում, որ արդեն արված է կամ արվում է, որ իմպիչմենտի գործընթացը նախաձեռնող մեր պատգամավոր գործընկերները, չեմ էլ ուզում խմբակցություններ իրարից առանձնացնեմ։ Այդ շարժումների անցած արկա սպասվող, բոլորի հետ փորձեք գալ կոնսենսուսի, որ այդ շարժումները, այս գաղափարը, այս ընթացքը նույնպես ուրեմն միանում են, իրենց արձագանքը տալիս են և նույն մեր հանրությանը իրենց կոչնել են անում, որ սա այսօր կա, սա այսօր հնարավոր մոդել է, միացյալ փորձում ենք սրանով լուծել խնդիր, իսկ այդ ընտրություններին պատրաստվելը կհասցնենք, որպեսզի ընտրություն ունենանք, երկիր պիտի ունենանք, որպեսզի սոցիալական արդարության մասին խոսենք, անվտանգություն պիտի ունենանք, առաջի հայացքից թվում է սրանք զուգահեռ են, չէ, սրանք ինչ-որ եռարխիայով նաև դասավորվում են։ Շնորհակալություն շատ։